Արդեն ամռան սկզբին կարող եք ստանալ ձեր առաջին հապալասի բերքը։ Ու դա իրական է, եթե սկսում եք ճիշտ պայմաններից։ Հապալասը բարդ բույս չէ, այն պարզապես պահանջում է թթվային տորֆ և ճիշտ տնկիներ։ Տնկումը շատ հեշտ է, փոս եք անում, լցնում տորֆը և տնկին տեղադրում դրա մեջ։ Պահում եք խոնավ, բայց ոչ թաց միջավայր, իսկ շաբաթական մեկ անգամ ջրում հատուկ լուծույթով։ Հապալասենին դրսի բույս է, սիրում է ուղիղ արևի լույսը և դիմանում է մինչև -30 աստիճան ցրտին։ Մեր տնկիները սկսում են բերք տալ արդեն ամռան սկզբին։ 4 տարեկան տնկիները 50-60 սանտիմետր կտան մոտ 300 գրամ բերք, 5 տարեկանները 70 սանտիմետր մինչև 500 գրամ, իսկ 6 տարեկանները 80-100 սանտիմետր մինչև 700 գրամ։ Բերք ստանալու համար անհրաժեշտ է առնվազն երկու բույս։ Մենք նաև առաջարկում ենք հապալասի համար նախատեսված տորֆ՝ 50 լիտրանոց պարկերով նախատեսված երկու տնկիների համար։ Արժեքները՝ 4 տարեկան 5000 դրամ, 5 տարեկան 6500 դրամ, 6 տարեկան 8000 դրամ, տորֆ 9000 դրամ։ Հարցերի դեպքում գրեք մեզ կամ զանգահարեք հետևյալ հեռախոսահամարներով՝ 094 24 50 14, 044 24 50 14։